Հայրստ ձեզ աս հարավորյա օրը միասի պիտի տոնենք Քրիստոսի հարությունը։ Պիտի խնդրեի, որ անոնք, որոնք իրենց մոտ բարապ աթոր ունի ներս անցնին և ձայրի աթորները բարապահեն, որպես ուշ է գոներում երկլա և չի խանկարվին միջ իրենք ներս կվտեն։ Եթե ուրեմն կովը բարապ դեղ ունիս, որ կարելի է ներս մդիր կովի աթորները ներսուր, որպես դեր պասվի ձայրի գոմերը։ Ուզեմ կարտալ ոգասու ավետարանեն, առաջիմութը համատերը, որ կպացադրեն Հիսուսի հարությունը երկսե մեկ շաբթի օրը արդուն շատ գանուխ իրերը քերեզման կացին ու դարին այն խունգերը, որոնք պատրաստել էին և ուրիշ գեներալանոնց հետ։ Ու քարը քերեզմանը մեկի կլորված կդա, ներս մտնելով դերուսին մարմինը չի կդա։ Եվ թե անոնք այս պարին համար դարագուսանքի մեջ էին, ահա երկու մարդիկ լուսապայլ համտերցներով հասան անոնց։ Երբ բախով լեցված երեսնին թե վիքելինը ձրեցին, այն մարդիկ լսին անոնց, ինչու համար ողջը մեր ներոն հետ կընձեք։ Ոչ չէ ան, ապա հարություն արավ, մտկենիք դրեք է ինչը ստացեզի, երբ թեր պալիայի մեջ էր, որդին մարդով պետք է, որ մարդոց, մեղավոր մարդոց ծերքը մատնվի ու խաչ ելել է ու երորդ օրը հարություն արդի, մտկենիք թերին անոր ոսկերը։ Քրիստոս հարյալի մերելոց։ Ես մեր հովիվ եղպայրը կարտած, դին համար ես պիտի կարտայի, կսե, հոս չէ ան, ինչու ողջը մեր ընդերուն մեջ կպնդրեք, հոս չէ ան, հապահարություն արավ, ես ահավասիկ այսօր մենք փոլրս ալ գավանակ ու մեր դերը հարություն առածե, եկ որդուն արժանի ես մեր պաշտամունքին։ Սուն ես, որ մարդ եղար,
մեր մեղքերուն համար բաճը վեցար, խաչ վեցար, չարչար վեցար, բայց երրորդ օրը հարություն արի, հաղթելով մեղքին եւ հաղթելով մահվան։ Եվ այդ նույն հաղթական յանքը մեզի կուտաս այսօր, որ մենք ալ այսօր հաղթենք մեղքին եւ մահվան։ Ուրեմն դեր դաղոթեմ, որ դու մեր բաշտամունքը ընդունիս, մեր սիրտը քննես, մեր կյանքը քննես, եւ անգամեւս մեզ այցելես, որպեսզի քո ներկայությունը դժգալով մենք չդակցվով պաշտենք քեզ, Հիսուսյանով կխնդրեմ, ամեն։ Հաջորդ երկգիտակ 349-րդ երկգիտակ 349-ը բանակներ երկարանները եւ երջոխով եք միասին միաս կապար երկենք 349-ը։ Thank you.
Կողջունեմ ձեզ մեր Տեր Հիսուս Քրիստոսյանով եւ գսեմ Քրիստոս հայրա մի մերելոց։ Մենք ընդրեմ, որ վարյան մարնեիք եւ զիրալ պարևեիք այս պարևով, այս խոսքերով եւ ես է Քրիստոս հայրա մի մերելոց եւ որքան ուրախ եմ, որ այսօր որոշեցի հոսը լալ, որպեսի միասնապար դերոչ հարուչնը դոնենք կամենցեք։ Ինչպես որ գնեցնեք այսօր թեմը դարբերձևով զարդարված է, քանի որ մեզի հատուկ ներկայացում մգա Էմաոսի ճամփորդները։ Եվ ուրեմն գրավեր մեր սարգավակերպանները, որ առջև կան, որ վերդեպերները դանք, որ մեր հետ այս ներկայացումը պիտի տեսնենք։ Thank you.
dar, Marian, ești o simtă la mine, Iisusul. Nu știu de ce să atentez. Un galant pe cor mi-a ales. Aiu, e fie ce muchi sporcani, o la hăză, e mai ghici astut. Ai zi mai ce vezi ce la? Te ați fi să ce vei face? Ești peste aiuri, zahărbini, pușerul să ne călcun. Arunii e răstimare că urte. Eu ce-o zi, țara mea lăsa ca tahtă-mi. A zici am cătutiu. Nici faia cu ciun. Ați spus ce se va nu-ți găișez? Nelerinăt. Ca zice în fidelțe aici când e. Aș fi o gârnață. E trebuit ce și mai era să o ordine. Amină ca bărhaci de zne. E căs cu care ale vor să mi-o inesată. E cum să-i de tal. Turmă bilianță. Șat opneța, Maria. Șat. Ինչու համար ողջ եմ ներել եմ մեջ կպնդրեք, անգոս չէ, հաբահարություն առա։
չկան հավրան արելես։ Ինչպես կգա։ Եմաուս կետանքոր։ Այսօր դեմ վերանուտ կարն է երկաց։ Ինչ որ է։ Հավական Այս կիշը պետք է անպայման ԵՄՄԱՈՒՍ ասնեմ։
Şuna gari. Şuna git Thomas. Gülde! Gülde bir de koçuyor inci. Haydi acı bana al. İçmek darmayacak o Ayten abi. Thomas, Betke Hanım'ın çöresi yoktan devlet verdiğinin ne oldu Fransız patlatının basını? Hayır. Gires Thomas, geri o çürü mamıyla Girezmanı ve çürüval hiç yok. Dürgalık'a gel, şalal, sivriz, nevazı. İçe ben koskere borgu, koske kirayı. Yer nevaz al yere bak. Tüm niyan geri sayın gümünez. Yer burçun izni, cansat, tatsat, mod, aysu verirsin. Hiç atsak atsak. Bir sus, nazo geçi, keskide. Maktots, olur, joğurdin akir, asu akir, zoravur, korçov, fosko, zoravur, mankana mı ner? Yedesinaz, inçbez kanayı betneri, umer işhanları, mahvan tarastani mannetin zikir, uha cehanetin. İsmek, ilerzeyin, deyin ki bir daha zaten istiyorlar. Ya başmanın bura asyonot ordun başmanı mı badaysan? Mehmetçe nikahı dinler al, mezi şöyle sana matutin. Bana matiz. Kires, katseren. Kiresman katseren. Yev, Kiresman'ı barap güderen. Biz aydalı yakınları. Öreş taktığımı desin ki meselen, onun iletini senin te. Gelin, hokçe! Tuna havada, bir havada sansın. Merinlerin al. Bedros'ı, Hovannes'ı, o iş oltunu sen Mikaliner Kerezman katsin. O ay bez tıdan, hiç bez diner ızırın çereyin. Ayo! Anun kaçı tıdan sıkı Kerezman'ı. Oh, midner, utulasivner. Havadarlar kurur panelun vurma kariner kozetan. Çevur Kristos'i betke, taştan çarak nere, evi parkanın nere. Bu çekatta sen yaşayamak kariyorsan koske. Evi şanucunu anor usörün vurabilirla. Anor anonu bidik oşfi iskan çeli. Korur tagif. Hızır asfaz. Havidin agam hayır. Kralucan işkan. Anika matos ve anarki vetsav. İren sık vetsav. İşte rüder yer saveru deriye gerav. Yeram sene. Mer saveru ver tut. Yer mer vişteri. Bir vıra. İsmen. Zinkı bir ahol vats. Astutsun ez zarlıvats. Yer çariki antivats edesin. Ինչո՞ւն դնե։ Սապուրի մեջ ուղղա։ Կարելի ու դնե։ Ես ոնց անադե։ Շնա գայ։ Անիգա։ Եր մեքերու համար դիալոգ է սա։ Եր մեր անցան դերու համար է ուջում դերը։ Bir derker olur, şmek pişişti ve sen. Dev aniga, anira bütün ve sar. Zez ve sar, çarçar ve sar, yem peranı çıpatar. Hem beş çet olmaz. Hem beş çet. Şarmanın, kuş ömen, acaba et olmaz. Tun ofis. Burada ne ki desas kolor markeri uçan foskeri? Bir kerezman onun misk. Ham parişlerin hep özet al. Anorun uçum mu çı konzet? Herli metnen kuçum mu? Çıkıtma ve sal. Tun, orız. Yer uderen gides, az. Mahkum ötken kırbaç koskeri. Gides, zişlat biz anlasınız. Üçbez gides az kolu düşmanlık günlere. Եր նայր է, նույնիսկ իրանց ու մահվան մատնեց, որպես իչ ադրում մեղ կվերսեն է, եր համսավորներում համար, իչնոր տրլա։
kipker. Ինքը դա գարանեն սկսյալ, Մոսեսի կիպերն սկսյալ, մեզի հայտնեցին Իսուս Քրիստոսի աշխարհքալ իբրե մեսիան, իբրե մեր սերվիչը ասված, իբրե մեղքի զողը, իբրե մեղքի փողությունը, իբրե ողջագեզը, և իբրե մեր փրկությունը. Ահա, ասան Եմաուս! Վերջ, ասան! Ինչու դասանք? Այո, Թոմաս, գիտես ինչու, պատճառը ասեմ, մեր բարեկամ ժամփորդին համար եղավ ասիրա, ի ես էլ եղավ, բայց բարեկամ մեզի չսիր, քու անունը? Շատ գներեք ինձ, իթանոր ես հետ երդամ հաշոր քյուղը. Չէ, չէ, գեցի, բարեկամ ես, ինչ ասեմ, երկուր, ժամը արդեն բավականուշ է, իշտերը միասին անցնեն, միասին գլխեն, արդ հարց գալու, ուզած ժամանակի, շանտը ժամանակի, այդ Թոմաս, ինչ ասես? Եթե մեր պարեկանը գուզեր ճամբորդությանք, իրան լավ կաղափարը, ավերի մոնենակ ես ճանչնանք։ Բայց գիրեք դիզիչ չուզեի ձեզի սանդրությունը կալ, վստանի ձերսածին։ Այնկան վստահ են, որ մեր անդանի չեն գուզեր շանալակեր առանց կեզին։ Պարեկամով, որ անունը նույնիսկ է չենք գիտել։ Ասան։ Սել աղջիկ ես, եվ իր տուր բացնայով է։ Որ աղկատին գանջրջիս նորայց միշետում։ Այսօր աղկատներ չունիք։ Կողոյով ասը լալու է Երուսաղեմ է։ Ոչ, բավ։ Ես տրամը ծուրսին ենք, աղջի գրս։ Հրամը է պարեկան, հրամը է։ Եվ ոպաս, պարի եկան։ Սանկարյան, կեսի ծանոտացնեն, Թոմասը տասներոք էր մին է։ Աշտագել նրեն մեկը պարի եկան։ Իսկ այսպեր պարեկանը ճամպան հատիվեցան ծանոտացնեն։ Բարի եկերեք մեր տուրակ, ռամեցեք, ռամեցեք։ Կղեղով աս, Սարա, ինչու դասար, լսպայսերի։ Ինչպես է։ Ինչ լավ էր, երկեր անի դիգի մետապեր էի։ Շնհագան եմ, անի աչորդի։ Ես այլ դիգմիտ կես կսեի, ինչու աս ճապ ճաշինեցի, Կները, ով գվայն։ Աղջիկ, կանում գազեմ սելայը, չէ՞, չեմ ու քովս։ Չանուշիկ, աղջիկ ես, գրնաս աղջիկ ես, կանում չուտ է։ Կենամ իմ աղնարգոս եմ, դեմ մի դիչերթան։ Իսկ ավիս ետ այս զզիգներ եմ նեղում ես չլլակ։ Եվ ինքի թակավորությունը, իրի չտա ասեք։ Կներեք, ծուգով գմայք։ Ես գիրորում աս, ես դետք է իմ ճախմաշ շարնեգեմ հատ չի էր չեն գրմար այսկիս էր սեզի էր անցնելի։ Հայց, մեզ ու խոստրի։ Սեզի խոստրի, որ հետերի հո Պատմեք եվ աս, պատմեք, ինչ է եղան, ինչպես ես ուսին ծերպագալեցին, ինչպես խաչեցին, դու քորոր է բականատեսին, հագասոր, այո, հագա, ով գիտը որքան չարճարվեցավ մինչև մերավ, մենք ալ քորենք թե ինք է Մեսիան, և ռոմացիներն ազատողը ինքը պիտի լար, ճաշը պատրաստ է, ձեր աղջիկս, եվ իմ կողս նստի, որպեսի աղոցքնի։ Սակարյա, ուզես սեղն օրգնել, եթե ոչ կուզես այսօր ագինձը մեր բրինդա։ Բինի ուզեի գորդնել սեղանը։ Շատ լավ։
Kainaber Herun Archer Gainats, Yev Margos Abedarani Pasuchor Kuchunmech Kgartank, Kainaber Hartsut Hisusi, Tunes Christos, Orthial Astuzovortin, Hisus Sav Yesen. Ioanor vrea ca aia de ir hantestiră badrețul sau alinș pe tunic băgaderul. E vremen Iisus ir pierdou hostă bareța de găsat te incne Hristos astuțo zabagă, astuțo vortin. Iisus ar tenic găsat ze, iesem de-am pantiș martuciunie biancă. Mega voră covcicar, e te voci in zbov. E vremen Hristos ir biancov, ir mahov, ir harucidov, haideți ir ovălală. Poți arachial găcăre aracin gorântațis, dar să zic eror gâhul meci. E vezi ai să văd că pața drepte Iisus nici vest, șaderul e rețal, vorbese în camere spaste ir haruciună. Că se va să-mi zi amen, araci ies, ce zi amateții zaniga, vor ies al întuneții. Te Hristos per mehirul hamar merav, cărchirul năsazin hamemat, efta avețav cu haruciun arav erortoră, cărchirul năsazin hamemat, Եվ երեցավ Եփասին, այսինքն Պետրոս Արաքյալին, ու երկը դասներբուքին, երկը 500-ը ավելի եղբայրներում մեկտեղ երեցավ, որոնց մեջ շատերը միջև հիմա Գաբրին և ոմանք հնչեցին, երկը երեցավ Հակոբոսին, երկը բոլոր Արաքյալներուն, ամենեն երկը ինձյալ երեցավ. Ուրեմն Բոաս Արաքյալ շատ նստակ գնե, որ Հիսուս երեցավ իր աշակերտներուն դարբեր ժամանակներու, դարբեր ամսերու, և մեն անգամար 500-ը ավելի աշակերտներու երեցավ, հավատացյալներու երեցավ. Ոման կսեն, թե աստո խոսքը բավարար չէ իբրև փաստ, աստո խոսքեն թուրս արջոք ուրիշ պատմակետներ կան, որ Քրիստոսի մասին կրած են. 115 թվին, Tacitus անունով պատմակետ մտա, որ Ռոմեական գայսության պատմակետն էր, և դարիներու վրա դարբեր գայսներու ըրանձները ձեռքերը գգրե, և երբ կհասնի 64 թվականին գգրե Նիրո գայսության մասին, թե ինչպես անիկա այրեց Ռոմին մեծ մասը և մեղադրեց քրիստոնյաները սրով, թե իրենք լինասիկա, և Tacitus այսօր գգրե, գսե, to dispel the rumor, Nero substituted as culprits and treated with the most extreme punishment some people popularly known as Christians whose disgraceful activities were notorious. Ուրեմն, կպացած է, թե ինչպես Նիրո մեղածեց քրիստոնյաները սրով, թե իրենք էին, որ այրեցին Ռոմը. Եվ վերջը կպացած է քրիստոնյաներու մասին, գսե, the originator of the name Christ had been executed when Tiberius was emperor by order of the procurator Pontius Pilate. But the deadly cult, though checked for a time, was now breaking out again, not only in Judea, the birthplace of this evil, but even throughout Rome, where all nasty and disgusting ideas from all over the world pour in and find a ready following. Ուրեմն Tacitus գրքերը եւ կփածածրեց այդ օրերուն ով էր գայստը, եւ գսե Տիբերիոս էր գայստը, եւ այդ միջավայրին այդ դերբա կառավարիչն ամոնացի Պիլատոսն էր. Եվ հստակ տողլասին եսի, որ Սուրքի կենտուս միան հոստ է, որ Բորդացի դեղատոսի ամնը գլսենք, ուրիշ ոյով է կիրկի մեջ կրված չէ իր մասին։ Եվ վերջը կպացատրե եմ աշուշտ հստակ է, որ ինքը հավատացյալը չէ, Քրիստոնյանը չէ, և հետա կրված ալ չէ Քրիստոնյաներով։ Հավատը պացատրեց է իրենք ինչպես ձնուտ արավ այս Քրիստոնյությունը Երուսաղեմի մեջ և ատկեր մեջ դարածվեցավ և թևի Ռոման հասավ։ Եվ Tacitus ասիկա լավ գիտնար, քանի որ 112 թվին ինքը Ասիայի կառավարիչ եղավ, և գիտեք, որ այդ օրերուն Ասիայի մեջ շատ թիվով քրիստոնյաներ կային։ Ուրեմն գտեսնենք, որ հայրասված Հիսուսը հայտնեց մեզ 5 տղայի մեջ, որդիասված Հիսուսը հայտնեց ինձ ինքը նոր տղայի մեջ, և վերջը գտեսնենք, որ Սուրբ Հոգի ասվածը Հիսուսը հայտնեց նոր տղայի մեջ. Նոր կտագային մեջ մանավան ագդրակրում մեջ կգարտանք Հիսուսի գյանքի մասին, իր մահվան մասին, իր հարության մասին։ Եվ նոր կտագային մնացած կիրքերը բարձրապես փաստաթուղթներ են, կոմենտարի մնե Հիսուսի գյանքի մասին։ Եվ Հովաննու ագդրանին 14-րդ գլխում մեջ կգարտանք, որ գսե Հիսուս, «Բայց մխիթարիչը, Սուրբ Հոգին, որ հայրս իմանովս պիտի լրգե, անիկաց եզի բոլորը պիտի սորբեցնեն, և ինչ որ ձեզի ըսի, միտկենիք պիտի բերեք»։ Ուրեմն ինչու հայրասված, որդիասված, երսում, պոքիասված, ուպեզի հայտնեցին
Christos, vorbesc havadac. Vogas avedaran aistrov gesgesin ir kirk lampa digenek. Arachin kohman arachin chor samanere gartan. Voravedev shadere mer mej hastat kitsvats panerun rayov yegats patmutyuner garkits enun tser zargin. Inchpes es kisven achkov destonere yev khoskin spasavor yevonere avantetsin mezi. Yes an vores kisven ayn amen panerun jishdutyan eragatserei harmar tadetsi Garkap Krev Kezi, Ov Bad Bagantiopilos, Vorbesi Sorbats Panelut, Estukuchuna, Imanas. Vogas, Kajish Puner, Hatlina Ben Bad Makeder. If the same wish never ported in Kerelais Panel, but they are my Pachi Hacho heads up. Pas yes, therefore, Lesetzi about Nera, Agana des Anseren Lesetzi, Yev Amen Lesatus Jestetzi, Ador Barakereci. Vorbesi tu kidnas, că se vorbesi sorbați banerut, ăstu cuciună imanas, ăstu cuciună imanas. Am te rog să, that they may know the certainty of the things you have been taught. Ați pară certainty, că am ăstu cuciună imanas, până are nou, că pața drevor, pața țag și dat pampănea siga. Batmagan oren pața țag, evasor e din gan pastere. Եվ ավոր համար ուգաս ավետարանիչը ըստուքեց մեկ-մեկ և այցելով կրեց։ Ուրեմն մեր գարթացածը իրական պամմր է, ճշմարդություն է, կանի որ ագանադեսներու հեռով ինքը գրծավ կրել ասիկա։ Անգլերով գսել, this faith has an impregnable historical foundation. Ուգաս ավետարանի 24-25 Ով անգիտներ, ուտուլազիտներ, հավատալու այն բոլոր հանդրուն, որոնք մարկարեները խոսեցան։ Հիսուս ինքը որձեց համոզել այս աշագերտներուն, որի հետը գճամփորդեին, ամանուսի ճամփուն վրա, որ ասիկա իսկական ձետ մներ, քանի որ մարկարեները լսին Եկ ուրեմ բեկ չու ինչ բարություն ունալու, ինչպես որ գտեսնենք զիրար և գիտեք, որ հոն ես, ուրեմն նույնց է, որ գիտեք, որ այս պաները եղած են։ Իսկ հավատացյալներուն համար թո հաստատը լա մեր հավատկը, որ ասիկա պացացակ Հավատքը միան մտային աշխատանքը չէ, mental exercise-ը չէ, ապա հավատալը նշանակեր կայլմը պետք է արնես, միան պերնով ըսելը չի պավեր, ապա կայլմը պետք է արնես, որպեսի կու հավատքը ծույց տաս։ Եվ որ մարման Քրիստոսի մասինը խոսինք, երբ ես ենք դե Քրիստոսի հավատալու պետք է, Քրիստոսի պետք է հավատանք, այդ նշանակե, որ քոնը երկու քայլեր կան, որ պետք է արնենք, առաջին քայլը վարձապես թարցիկալն է։ Գիտնալով, որ Քրիստոս եկավ ու երկին մերկերուն համար, մերնելու և վերջը հարություն արնելու, որ հաղթությունը պաստ է, այդ նշանակը, որ եթե գհավատանք, պետք է կայլմը արնենք, թարցի գունքանք, կխոստվանիք մեր մեղքը, գնդունինք, որ մեղավորենք, և կխոնարինք իր առջևը, և գնդունինք Հիսուսի իր մեր փրկիչը։ Երկրորդ քայլը, որ պետք է արնենք, այդ էլ այս է, արդյոք գանքիս մեջ դասկազներ ունիմ, վախեր ունիմ, ոյը մեկ տեսակ հարցեր ունիմ, եթե ունիմ, այնդեն ասում ես պեկ չեն իմ վրաս արնեմ, հավա գրնամ վստահիմ Քրիստոսի և գրնամ իր ձեր կրծներ, քանի որ ինքը գարող է, եթե գարող է զիս պրգել, այնդեն գարող է իմ հարցերը սալ լուծել կամ ինձ օգնել, որ լուծել, անիկա փաստած է արդեն, իր մահով և հարությունով, և ուրեմն գրնամ իմ վախերս իր ձեր մեջներ. Այս անցած շաբաթ ավետարաններ են գարթային Քրիստոսի վերջին ժամերուն մասին։ Եվ ամեն անգամ, որ այդ դեպը հասնիմ, որ կրված է, թե զանիկա խաչը հանեցին, և ծրվիրները և միս առաջնորդները կգենային և ձավր գնեին, և գսեին, եթե իսկապես ասով, որ թի ես թունինք զինքը ազատ է, ուրիշները ազատեցին, բայց չես կնարինք զինքը ազատ են։ Եվ ամեն անգամ, որ այդ մասը գարթամ, մեջս արնես գերա և միշտ ասեի, երանից է խաչեն ինչներ, որպեսի ծուցներ իրենց են իսկապես Քրիստոսի և գարող են ինչներ։ Բայց այս շաբաթ գմտածեի ասում մասին և անդրադարձա, որ որ մեկը ավելի ծնջ բարփամ մնեք,
խաչեն իջնելը թեկերեսման են ելնելը որն է գաբլի մեծ հրաշմանը խաչեն իջնելը թե մերներն հարություն առնելը եւ ուրեմն Հիսուս խաչին վրա մնաց ուրբաթորով քանի որ գիտեր որ գիրագի ուքա գիտեր որ գիրագի օրը ինքը հաստական պիտի ելնե մեղքին եւ բախտան վրա որպեսզի անոր անոր իրեն համադա չի գործնի հավենական յանք գրնա անոր իրեն համադա հավենական յանք գտնանա գնես եթե Բարնաբես մերնի Միշնամը բրազիլի անդարներուն մեջ հնձիկներու ծերմը գտնե որով գաբրեին մեծ քեդիմը մոտ Մաքս Լուկադո գովատ մեր ասում սպասին եւ գսեց է այս միշնամը եւ որ ծանոթացավ իրենց տեսա որ ասում շատ մարդասերս են գավանգերային ծերմը նեին Բայց դժվարություն ունեին եւ ադալ եւ անտուչում մգարենց մեջ եւ ամեն օր մի քանի հոգի կմերնեին։ Մենա դեն տեսա որ իրենց մոտակա դեմը եւ անտարոս մգար ու գնային երթան եւ վետեղած փուժում ու ստանալ։ Բայց այս ընտիկներն ոեւ մեկը չեր ուզեր այդ կեդեն անցնել որպեսի ատիվ անտարոսը հասնեին։ Քանի որ գվախնային որ այդ կեդի պետ չար հոգիներ դան, չար հոգիներ դան։ Եվ ան որ այդ քեդին մեջ է մտեր անպայման դիներներ։ Եվ ուրեմն ասիկա իրենց սուպերստիշներ, սնաբաշտությունը։ Եվ իրենց կփորձեն բացատրել, որ այդ քեդին մեջ չար հոգիներ չի գան, թե ինքը այդ քեդեր անցնելով իրենց կողմերը գա։ Եվ ուրեմն ապահով երեք կամ գտան այդ քեդեր անցնին, բայց ապոզված չէին։ Ուրեմն այդ բոլոր ցերը քեդի եզերը գոքերը եւ Ձերքերը մեջ է գտնե։ Գսե նայեցեք, ձերքերս մեջ են եթե ստակապին ողջ են։ Սխալ փամը չի գահոս, այս ստակապին գաս կազով լեցնեին։ Ուրեմ միջև ձունգերը քերի մեջ կմտնե, ապին էտ ձերքավորով երեսը կզարնե։ Այս ստակապին չեն հապոս բիր։ Վերջավես կտեսնում, որ մենք ու ձունգա ասոր։ Ուրեմ ինքը բոլոր մարդով քերի մեջ է գմտնե, գսուզվի, եւ քերի դագեն չուին դագեն բողալով միս կողմը գելե, քրուցները զորավոր կնաց եւ հաղթական ծուս կելե, գսե նայեցեք, Ես հաղթեցի, ասում եմ չար հոգիներ չի գա։ Եվ բոլորն ալ գծամահարեն իրեն եւ կհամոզին որ իսկապես ադիգամիան հարաստեր մներ եւ այս քեդը ապահով էր։ Հիսուսը ժողովրդի նայելով տեսավ որ շատեր վախերով լեցուն են, կասկածներով լեցուն են, հարցեր ունին եւ ծառափերնված են։ Եվ ուրեմն փորձեց փածել իրենց որ մեկ չունին այս հարցերը երեք վերցնելու։ Մենչին մահեն բախնալու։ Քանի որ ինքը եկած է, քանի որ Աստված կարող է իրենց օգնել եւ բերել։ Եվ հաստելու համար ասիկա բզիկ դղամը որ մերած էր, կյանք տվավ իրեն։ Բայց դակավին ժողովուրդը չհավատաց։ Ուրիշ արիթով մեկում է դուրն հրավերվեցավ, որ փոքր աղջիկ մը մերած էր, անգուղինի մրած հրած էին զինք։ Եվ գնաց Եվ յան ծրավ իր մեջը այդ բզիկ աղջիկը մտքի ելա եւ դակավին շատեր չհավատացին ուրիշ արիթով իր բարեկամը Ղազարոսը մեռած էր եւ 4 օր քերեսմանը մնալեն եւ քերեսմանը գնաց եւ ցայնը կանչեց Ղազարոս ցույց տեմ իրսա եւ Ղազարոս քերեսմանին ցույց տեղավ շատեր դեսան ականատես եղան բայց չի համոզվեցան Վերջի վերջով դեսան որ մյան մեկ գուցում կապոս եւ ինքը բետեր Մահվան մեջ ցավեր եւ միս կողմեն ծուրս դեր հաղթական հարություն արներ որպեսի ժողովուրդ հավատա եւ այն ադենեն որ ձեր աշակերտները եւ թե ժողովուրդ են շատեր հավատացին այսօր ցուն հավատաս Քրիստոսի հավատաս որ անի կարող է քու մեղքերդ սրբելու կես փրկելու եթե կհավատաս քայլը աշ խոնարհի աչեմը եւ ասել դեր դրցունի որ ես մեղավոր եմ Հարցի գուզեմ կալ այսօր։ Եկ գուզեմ որ իմ մեղքերս նոման ներստեղից նոր կյանք դաս եւ ասոխոս եմ գսել թե մեզ նոր առաջ ներդնեն։ Նոր կյանք մտստեսին։ Իսկ եթե համադացյալ ես այսօր արդյոք կյանքի մեջ դժվարություններ ունիս, որոնք թունք ու ուսերուկ վրա դրնես։ Խոնարհի ասուզը աչել եւ ասել դեր գիտեմ որ թուն իմ հարցերս մեզ։ Ո՞ր մեկ հարցունի որ քու աչելը մեզը բա։ Կարող ես ինձ օգնել, կարող ես ինձ գետերած ուրիշն դա։ Դերը կարող է
քանի որ փաստեց իր հարությունով։ Եվ ուրեմն այս այսօր եթե վախ ունիս, կասկածներ ունիս, ուեր մեկ տեսակ վախեր ունիս, հարցեր ունիս, դրոճը կնա, եվ ես է դեր, աս վախերը պարջվը կտրեն, օգնե ինձի, վերցուր ասոնք, եվ հոն ծկե, ամեն ես էլ վերջի եվ երդ մի նապիր, հոն ծկե, եվ դերը թող քեզի ավաբերը նա, մեր գլուխները փոխարեցեն։ Եվ անգամ եվ ես հարց մտամ, եթե մեկը դա այսօր, որ ուզե իր գյանքը ներդեր Քրիստոսի, դագավին թարցի եկա չէ, հավասի կարիտը կեզի է։ Մի խնդրեմ, որ եթե գուզես այսօր դերիսուս ընդունի մի կրպուպը միջեց, խոստվանին կումերկերըց, կեցատ նստած դերը ոտկի է իր, որպես աղոթեր կեզի համար։ Ուր որ ես ոտկի է իր, մի ինչի խնդրեմ, որ աչեր կաս, բացի ոտկի է իր, ասելով թե ես այսօր ուզեմ դերիսուս ընդունի մի կրպուպը միջեց, որպես իր կրպուպը մի մեղկերս մակրվի, եվ ես ալ հաղթության կյանքը ավրին, արջոտ մեկը գա այսօր, ժամանակը ինչի դա, եթե սուր պոքի կեզի մխոսի, ահավասի ժամանակը կրում է։ Մի խնդրեմ բոլորեն, որ ձեր գլուխները հոնարեցնեք և ձեր աչքերը կոցեք։ Եմ մտածենք մեր անձիրուն մասին։ Եթե այսօր թունդարկեր տեսակի գասկածներ ունիս, գրնալով, որ գասկածը Աստուծո մասին է, գնալ, որ գասկածը Քրիստոսի զորության մասին է, գնալ, որ դարբեր տեսակի վախեր ունիս, ֆոբիաներ ունիս, եվ անոնք ուզես տերոջը ձեռքը հասնել, եթե դարբեր հարցեր ունիս, մի խնդրեմ, որ թունալ, ոտքի եմ ես, եվ ես ես ասոմ տերոջը ձեռքը ուզեմ ձգել, այսօր չիտակ որն է, կդոնենք իր հարությունը, իր հաղթությունը, եվ ուրեմն եթե այդ տեսակի հարց մու ունիս, որև մեկ տեսակ, ուր որ ես ոտքի եմ ես, ասելով թե ես այսօր հարց ունեմ ուզեմ տերոջը ձեռքը ձգել, այո, տերոջ մեկ ես, ուրիշ մեկը գա, դիտեմ, որ դարբեր տեսակի վախեր ունիք, եվ ուզենք, որ դերը օրհնեմ ես, ուզենք ասում իր ձեռքերում ցնել և հոն ցգել, բեկ չունինք ապագայում վախնալու, բեկ չունինք երկայում վախնալու, Քրիստոսի սերը մեզ չի զատեր Աստծուց մեն։ Եվ ուրեմն Մարիամ ևս լավ, եթե ուրիշ մեկը գա, որ ուզեմ ոտքի ելեմ, եվ մտք է աղոթե ելս է դեր, ինչ որ է հարցը, անունովս է, կուծ է իրոտ մեջ կծենեմ այսօր, ուզեմ, որ թուն արդնես ասի ինձ մենք, ինձ համար պեր է, այց կեզի համար ձանություն չէ, ոգնե ինձի, մակրեզիս, միտքս նորոք է, նոր ույսով մեզ որ, դերով մեզ ես աղոթենք, Երսուս պարտոդանք այսօր կեզի, կանե որ գվստահին կեզի, կանե որ գինենք, որ թուն ես ամեն անհզոր դերը, թուն ստեղծեցի ամեն պարտ, թուն ստեղծեցի մեզ, և կարող ես մեզի գյանք տալ, և կարող ես մեզ պրգել մեր մեղկերը։ Այսօր մինչ կդոնենք Քրիստոսի հարությունը, դեր որ թուն զորավոր ես, որ թուն մեզ գրնաս պրգել, եր թուն մեր վախերը և մեր դասկազները գրնաս վերցնել։ Վեր կեզի կանցնեմ, ամեն անոնք որ կայնեցան այսօր։ Վեր կխնդրեմ, որ թուն զիրենք այցել ես, կուծերկը դիրեց պրացեն ես, Մի խնդրե որ եթե ոյերը մեկ տեսակ հարցում ունիք, կամ ուզեք այս պանրում ասին խոսին կրնակ պաշտամունք են ետ զիս տեսնել կամ մեր երես դերը խոյերը մեկ տեսնել։ Ես Գաբրի, Գաբրի, մեզ պրգություն, ինչպես կինես, որ գաբրիան, գաբրի ինչպում մեջը սահա, այդոք իսկավես դեր գաբրի մեր սնդրում մեջ, մենք նաք դեր ալորվան ասխանել, եվ դեր նարոր, իսկավես դերը դեր մեջ ապրեր, մեր սնդի մեջ ապրեր, և զինք մարավոր էին,
աստո ապուր սեր եսու բոպին հարտակչունը, մեր ամեն հետելա, ապրելու այդ կյանքը, հաղթական կյանքը, որ միան իր մեկը մակստանան։ Ամեն։